Joga Gurjan is Zetunum Mihatakchikan in Negatsnum. Yes, I see Hankakan superheroes Nerinama Ganamiatir and Oknem. And then Herichi Watchmatch Vahetsav Chipakav. And then Miban Varis Boba Karetin. As it's in Zetunum Impachar of Choshenkaran's Luisa Minate. Barazes. Մենք այսօր կրկին ուզում ենք խոսել մեր շատ սիրելի Հայաստանի եւ հայրի մասին։ Օրինակի համար մենք ու դուք շատ նմանություններ ունենք։ Օրինակի համար հնդկական ֆիլմերի դերասաններ եւ հայ քաղաքական գործիչներ շատ նման են։ Օրինակի համար միլիոնատեր Ետնախորշի ամենահայտնի դերասան Դեվ Պատել նման է Արարատ Միրզոյանին։ երկուսն էլ ջահել ջահել շատ հայտնի դարձան եւ Սիտան ու Գիտան բնականաբար նման են Աշոտյան եւ Շարմանազովի իհարկե իրեն արտակինով իրեն նման չեն բայց միշտ իրար հետ են եւ նվիրված են իր պապային ուզում եմ ձեզ մի անգամից ասել, որ ես ամուսնացած եմ հայհույի հետ։ Եվ մեր հարցանիկը անցել է հայկական ոչով։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Եվ ամենից շատ ուրախ էր, ես շատ լավ, բայց հորս արդեն ես բան հասկացա արա։ Հորս արդեն չի հասկացա։ Շատ տարօրինակ ավանդույթներ ունեք։ Պրոստը ես չեմ հասկանում Ինչի էս սովորություն կա, որ ամեն ինչ պարացնելով են բերում։ Օրինակի համար քորոված պարացնելով են բերում, որ հյուրերը ուտեն։ Լավ, հետո նվերներ պարացնելով են բերում, որ հարց ու պես են օգտագործեն։ Հարցի հայրը հարցին պարացնելով է բերում, որ պես է լավ, հասկացա՞ք։ Ու այստես էս մեր բուրանը որոշելա, որ ամուսնանա հայ աղջիկա հետ։ Եվ այդպես ինքը գնացել է Հնդկաստան, որ պատմի այդ մասին իր մորը։ Մայրիկ ես ամուսնանում եմ, եւ իմ հարսնացուն հայ է։ Ահա նրա նկարը։ Բայց ախր նա քեզանից մեծ է։ Մայրիկ, ախր հայի պարավը ո՞րն է։ Լավ, տղաս, պատմիր, ինչպես եղավ, որ առաջարկություն արեցիր։ Սկզբում ես տեսա Լուսինեին, բայց մինչև Լուսինեին մոտենալը ես տեսա նրա եղբայրներին, այնուհետև տեսա նրա բակի տղաներին, հետո տեսա նրա կուրսի տղաներին, հետո տեսա նրա ուսուցողներին, ապա հետո տեսա նրա աշխատանքի վայրի տղաներին, հետո տեսա նրա գյուղի տղաներին։ Լավ, տղաս, ի վերջո երբ մոտեցա Լուսինեին։ Jab tak maine in sabhi ko dekha Haide Mishevais bolor tagan tesa Lusinen arten amusnatsel er Isiliye andra hamar im arsnatsum Annan e Anna Anna inch tarorinak anun e che Burhan Teri shadi ke liye humko kya Lav tagas inch e petk zer harsaniki hamar Petk e chamusnatsas taga um asumen azab Hetakrkir e heto Եկ հոտի է լրկի իսկ չամուսնացած աղջիկ ում ասում են հարսնակույր ով իրականում հարսի քույրը չի Ինչ տարօրինակ է ուրիշ Ինչ որ հարուստ ու չաղամուսինն է որոնց անվանում են քավոր եւ քավորքին Արֆեր խարոր ու քավորքին կելատե Բան չեմ հասկանում հետո Արե եկ բոլորը Եվ բնականաբար թամադա Արամ Մելիքյան Տղաս, ախր այդպես չի լինի։ Ամեն ինչ նրանց ուզածով է։ Կա մի բան, որ մեր ուզածով լինի։ Այո, մայրիկ, երաժշտությունը։ Շատ լավ է, Բուրհան։ Այդ դեպքում քո հարսանիքին կերկեն իմ սիրած երգիչները՝ Թաթուլն ու Սպիտակցի Հայկոն։ Քես խնդրում եմ մի գնա, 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 գնա
Մենակ իմ գրկում մնա, մնա, մնա։ Մայրիկ, նաև դու պետք է քո նվերը ձեռքի վրա պարասնելով մոտեցնես մեզ։ Ռամը մեզ օգնական։ Ինչ պատահեց, մայրիկ։ Ախր ես որոշել էի ձեզ փղի ձակ նվիրել։ Մայրիկ, հայկական հարսանիքների վերջում միշտ կրիվ է լինում։ Կռիվ, տղաս, ուրեմն մենք պատրաստ ենք քո հարսանիքին։ Հնդկական ֆիլմերից երևում է, որ հնդիկները ֆանտաստիկ կռվողներ են։ Հայաստանում դաժա էդ էլ չի անցնում։ Այսպես, բեմի վրա դամ ձեզ օգնական։ Շնորհակալություն։ Հլը մի րոպե։ Հերիք հեղավ էլի։ Ճիշտ են ասում, որ եկել եք լրիվ մեր երկիրը գրավել եք։ Ինչ են գրավում արա։ Ինչն եք գրավել։ Հա՞։ Մեր շինարարների ձեռքից մեր գործերը վերցրել եք։ Մոյշիկների ձեռքից գործերը վերցրել եք։ Մատուցողների ձեռքից գործերը վերցրել եք։ Ու այդ ձեզ հլը հերիք չի։ Հիմա էլ եկել եք սերիալի դերասանների գործին եք վայս ելնում։ Արա դուք դերասաններ եք։ Հա՞։ Մենք Հայաստանի ամենառեյտինգային հեռուստասերիալի դերասաններից ենք։ Օ՜, ամենառեյտինգային։ Բայց ես ամեն օր հարցիկ սերիալ նայում եմ, ձեզ չտեսա այնտեղ։ Մենք Էլենի օրագրի սերիալի մեջի դերասաններն ենք։ Մեր սերիալում մենք ներկայացնում ենք հայկական իրականությունը։ Հայկական իրականությունը ո՞րն է։ Այսինքն Էլենը Գյումրից ոտքով գալիս է, որ հայկական հեղափոխություն անի արա։ Էս ձեռ եք առնում։ Հա, առնում։ Դուք ձեր կինոները տեսնում։ Դուք ձեր կինոները տեսել եք։ Ձիուն դրել եք մոտոցիկլի տեղ քշում եք։ Բանանով մարդ եք սպանում։ Ա, հետո ինձ ձեր մոտ էլ բանանի պատճառը մարդ են նստեցնում։ Հետո ինչ արա։ Հա, ցավտան։ Ու մեկ էլ եթե այդքան խոսում եք, կարողանում եք մի հատ հնդկական սիրելից ինչ-որ մի բան քաղաք էլի տենանք էլ։ Ժորտի կարանք, ի՞նչ են կարա, որ քարա բան ի՞նչ։ Դավ էլ։ Հալա նայեմ եկլա։ Ուր է իր։ Դերնա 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 Խանութում։ Դերնա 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 Բրինձ, առար։ Այո։ Հայկական պարեին։ Ժողովուրդ ջան, դավայել է։ Thank you.
շնորհակալություն։ Դեմի վրա ձեր հաճելիքին, լավ ձեզ օգնական։ Բացի մեր ելույթին, ես ուզում եմ ներողություն խնդրել և ձեզ բոլորին շնորհակալություն հայտնել, որ դուք մեզ հնարավորություն տվեցիք հումոր լիգայի աշխատակազմին, որ դուք առանց նայելով թե ինչ ազգ ենք, որտեղից ենք եկել, մեր տաղանդին մեզ հնարավորություն տվեցինք, որ ցույց տանք, և այդ կապացությամբ այսօր ես ուզում եմ հրավիրել բեմին մեր Հնդկաստանի փոքր դեսպանին, որ գտնվում է այս պահին։ Սեր, պլիզ, այս ստեջ, սեր։ नमस्कार, आज मैं यहाँ पर आकर बहुत खुश हूँ और मैं आपको मुबारकबाद देना चाहता हूँ कि आपने हमारी टीम को इतना सहयोग दिया। दुख सिरेलेखात और इसके साथ मैं चाहूँगा कि भारतीय और आर्मेनिया के संबंध ऐसे ही बरकरार रहे। ये वेस उजमैम आसेल वो ये स्मिश तुझे नाम वो हाइकाकान ये भंकाकान बारे कामोचुन आवेली आवेली पंदाना। और इसी के साथ मैं अब एक नृत्य प्रस्तुत करना चाहूँगा। ये दरानो उजमैम पारल। इहार के सामने इंच काता के ये इरो हिमायत उसमें मिसका कान मेर फोक देस पानी ओफने का कितने वो में स्टैग उसमें कांसेल बेमी हमारे मित्र ने पहले ही सारी शुभकामनाएं आपको दे दी हैं। मिरंगेर आर्थे इंजेश नोरा वो रंखनेर आर्थे माखते ले ये जबान शुने विमा। ह्यूमरी लीगा। खुश रहना है। बोलरी पति उराख मनांग। हारने वाले को ये वो चिकारोगानु भागती उससे ज्यादा खुश रहना है। दराइच आवेल पति उराखल ने। ये वर्चापेस हामोव आनुष होतोव जेर हंदिकनेरी टीम रामजेस ओखनाकान।